Ի սկզբանէ մենք մէկ ազգ ենք եւ հետեւաբար նոյն ազգի զաւակներն ենք, համախմբուած Սուրբ Արարատի լանջերի շուրջ հազարաւոր տարիներէ ի վեր, նախաստեղծման շրջաններից սկսեալ։ Այդ ժողովուրդն ենք մենք։ Մենք միայն այսօրվա հայությունը չենք ներկայացնում, այլ համայն ամբողջությունը հայ ժողովրդի գոյության սկիզբից մինչև մեր օրերը։ Այդ գիտակցությամբ, ուրեմն, մենք բոլորս պէտք է մեզ նկատենք իբրեւ եղբայրներ, գործակիցներ, ուղեկիցներ, մարտակիցներ եւ նոյնիսկ երբեմն, եթէ հարկ լինի, մէկս միւսին հանդէպ ներողամտությամբ եւ բարի կամեցողությամբ։ Ահա խտացուած ձեւով ներկայացնում եմ ես ձեզ իմ հայրական, հայրապետական յորդորը։ Ձեզ մաղթում եմ ուժ եւ եռանդ, կորով, քաջություն, նաեւ երբեմն համբերություն։